Արի ստեղ հլը, արի ստեղ հլը տեսնեմ ինչ ես ասում։ Տեսեք, վիրավորեք վերջին։ Վիրավորի մեջ Ում եք վիրավորել։ Դե նման եկող ոչ չեն կարում, եք վիրավորել։ Եթե մաքուր հոգի ունես, ուր ես Այսինքն զբաղվողները ասեք տեղը հիմա էլ կանայք, իրանք չգիտեն որտեղ պետք է Դե զբաղվեն։ հիմա ներս չի, որ այդ մարդիկ պետք է գան այդ կանանց կողքը կանգնեն։ Դուք եկեք կանգնեք իրանց կողքը։ Մենք զինվորի կողքին ենք կանգնել։ Եկել են ասենք զինվորին փրկելու մասին են խոսում, զինվորը չրել է։ Այդ նույն զինվորին սպանում է, գիտես ով։ Մենք կանայք, մենք կանանց բան չենք ասում։ Մենք կանանց ընդհանրապես բան չենք ասում, իրաց կողքը կանգնեցնելին ենք ասում։ Իսկ ով Մենք սահմանից ենք եկել կանգնել, մենք սահմանից ենք եկել կանգնել, մենք ծառայող տղեկ ենք, մենք նոր ենք եկել։ Զարմանալի է։ Մի հատ չաստես, մի հատ չաստես, մի հատ է դոսա։ Տղաներ, իսկ ընդհանրում է ինչի համար։ Ընդհանրում է ինչի Ինչ ընդհարում ա եղել։ Խոսակցությունը ինչի համար։ Չգիտեմ դուք որտեղ եք ընդհարում տեսել, կոնկրետ տեղ Լավ, խոսակցությունը ինչի համար։ Որ խոսակցություն է։ Ինձ ընդամենը որպես Երևանի բնակիչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի հայ մարդ, չի գալիս այն իրավիճակը, որ ասենք մարդիկ եկել են, այնց հարցեր են փորձում բարձրացնել, որոնք իրանց իհարկե խորթ են։ Եթե մարդը ասենք օգոստոսի իրադարձություններից հետո դուրս էր եկել, ադրբեջանցուց ներողություն էր խնդրում, այսօր հանկարծ հայտնվել է զինվորի մոր կողքին, զինվորի մոր շահեր է պաշտպանում, այդ որ տրամաբանության մեջ է տեղավորում, խնդրում եմ ինձ ասեք։ Ով է ադրբեջանցուց ներողություն խնդրել։ Այստեղ գտնվողները շատերը։ Եղբայր, եթե դու չես ճանաչել այդ մարդուն, Չգիտեմ դուք ինչքան ժամանակա որ այս հարցերով հետաքրքրվում եք, բայց ասեմ ձեզ, այդ մարդիկ բավական ակտիվորեն տենց ասենց իրանց հոգատարությունը, սրտացավությունը բան էին անում, արտահայտում են ադրբեջանցիների նկատմամբ, որ իրանց որդիները ասենք Ինչի համար պիտի ներողություն։ Չգիտեմ ինչի համար իրանց կարակ հարցնեք, ես ինչ իմանամ ինչի համար։ Այսինքն դա ուրիշ ակցիա է, ձեր ակցիան։ Ինչպես։ Մեր սխալն է, որովհետև մենք պետք է առաջնորդենք այս մասային, այստեղ հավաքված մասային, ոչ թե թողնենք իրանք առաջնորդեն։ Իսկ ձեզ հաճելի է, որ տենց մարդիկ կանգնում են ձեր կողքին։ Հաճելի չի։ Ինձ էլ հաճելի չի, դրա համար էլ արտահայտում եմ կարծիքս։ Հա, բայց ինչ որ մի Այսինքն անհատի կարծում եք, համար որ այդ մարդիկ պետք է այդտեղ հավաք չեն։ Իհարկե, այսինքն այս ամեն ինչը ցույց է տալի մի բան։ Մեկի համար։ Այս ցույց է տալի մի բան, որ այս ամեն ինչը շոուի համար են իրանք անում, ընդամենը կոնկրետ հարցի շուրջ իրանց վրա ուշադրություն հրավիրելու համար, ընդամենը։ Բայց մեր պարտականությունը Այսինքն այդ մարդը մտահոգված չի այդ զինծառայողի մոր կամ զինծառայողի, ասենք, գործի ինչ որ բացահայտումով կամ բան։ Այդ մարդիկ ընդամենը եկել են շոուի համար, վերջ։ Ինչով եք այդքան վստահ։ Ոնց ինչով։ Եթե այդ մարդը 8 ամիս առաջ ադրբեջանցուց ներողություն է խնդրում, ինչու վստահ չլինեմ որ։ Ով է ներողություն խնդրել։ Մարդիկ քննել ներկա են, գնացեք նայեք։ Ասեք, ով դուք Լրագրող եք, ինձանից լավ պետք է իմանաք, ես հիմա ձեզ անուններ տամ։ Իսկ մի հարց Դուք եք եկել այստեղ ասում եք, ձեզ մեղադրում են, որ դուք Երբևէ մասնակցել եք զոհված զինծառայողների մայրերի հետ Սադրիչ ոչ տեղում կանգնած չի լինում իրան գալիքը։ Ես զոհված ընկերներ էլ ունեմ զինծառայության ժամանակ զոհված ու երբևիցե իրենց ծնողները նման կարգի ակցիաների չեն մասնակցել ու այնպես չի, որ ասենք կարիք են գտնում գան ստեղ կամ ես ինքը որպես ընկեր ունեցող։ Մի այլ բան է, եթե զորամասի տարածքում ես զոհվում, մի այլ բան։ Ամեն դեպքում անկախ իրավիճակից պետք չի այս կարգի ասենք շոուներ սարքել Բա ոնց ասենք, թույլ տանք, որ ցանկացած մեկը Ձեր նման երևի ոչ ավել ոչ պակաս։ Թույլ տանք, որ կարող է, ես էլ եմ ծառայել, հնարավոր է իմ ասենք ծառայության ընթացքում սպանեին ու ոչ մի բան էլի, ասենք հանգիստ շատ սովորական երևույթ։ Հարցը ոչ մի բանը չի, եթե ինչ որ բան եղել է, ոչ մի բան անհետևանք չի մնում, այդ ընթացքը կունենա, բայց հիմա ես կամ դուք չենք դա որոշելու։ Ոչ էլ այդ ձևով պետք է Ես տեսել եմ, որ մեր իշխանությունները ոչ մի բան չեն անում, անտարբեր ամեն ինչի կողքով անցնում են, դրա համար ես փորձում եմ, որ ես անեմ։ Մեկ վայրկյան, էլի Կարագ փորձեք, փորձելու ձևեր շատ կա։ Եք։ Ես ոչ մի բանի կազմակերպիչ չեմ։ Օրինակ ասենք մենք այդտեղ անցնելուց պլակատ կար, որ Ոչ, ես անցնում էի, հետաքրքրություն ասես, որ այսպես համակարծիք մարդկանց որ անգլերենով գրած էր փրկեք մեր զինվորներին։ Ինչ պատկերացրեք այսօր եղավ։ Ընկերներով ասացիք։ Մեր զինվորները։ Դե հա, ընկերներով, քանի որ ընկերներ ենք, հետևաբար նաև համակարծիք մարդիկ են։ Այսինքն դուք մտածում եք, որ պետք է ծնողները այդ Ես ոչ, բայց մարդիկ կային։ Չէ, ես մտածում եմ, որ պետք չի զոհված զինծառայողի ծնողին բռնության ենթարկել, ոնց որ ցանկացած յուրաքանչյուր քաղաքացու պետք վեճի բռնության ենթարկել, բայց ասենք լոզունգներ կան այդտեղ գրված, օրինակ փրկեք մեր զինվորներին։ Չի համապատասխանում իրանց արած գործը։ Հա, ինքը սխալ է։ Այսինքն ինչ է, զինվորն է այսօր փրկում մեզ։ Իր ծառայությամբ, իր ամենօրյա, ասենք արթուն մնալով, սահմանին կանգնելով ինքը փրկում է մեզ։ Այսինքն ո՞վ է պահանջում։ Համաձայն չեք զուտ պլակատների բովանդակությամբ։ Որոշ լոզունգներ կա, որոշ լոզունգներ կա, որտեղ անցնելուց մեր աչքով ընկավ այդ լոզունգները։ Մենք տեսանք, որ ասենք հակապետական կարելի ասել ինչ-որ բաներ դա, հասկանում եք։ Կարծում եմ այդքանը բավարար է։ Մեր պետության համար, որովհետև էս հայ ձեռ եք առնում։ Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը բնականաբար։ Ես չեմ կառուցել, ես փորձում եմ իմ նախորդների կառուցածը, մենք էլ պետք է կառուցենք։ Հա, ես փորձում եմ իմ նախորդների։ Իսկ դուք որովէ կազմակերպություն։ Եթե դուք չունեք այդ ձեր խնդիրը, ես ուզում եմ պետության համար ունեմ անել։ Ունեմ պետություն, բայց պետությունը ինչ որ պետք է Գնում ենք այսքանը բավական է։ Հիմա գալի զինվորների մայրը անունից խոսում է։ Այսքանով սահմանափակ։ Չէ, ոչ մի կազմակերպություն։ Այսքանով սահմանափակ։ Անհատ ընկերներ ենք իրար հետ սարսել։ Կուսակցական էլ չենք առհասարակ։